Հանցած գիշեր առաջնագծում ընդհանուր առմամբ պահպանվել է հարաբերական կայուն վիճակ, պաշտպանության բանակը շարունակում է փայլուն և արհեստավարժ կերպով կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Պատերազմական իրավիճակին հատուկ պայմաններում արդյունավետ են գործում նաև պետական կառավարման բոլոր օղակները, թե թիկունքում, թե առաջնագծում բոլորը քաշ գիտակցում են իրենց անելիքները, այս մասին գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Արցախի պաշտպանության նախարարությունը իր հերթին հաղորդում է Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտու միջազգային հանրության, մասնավորապես ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրների հակամարտության կողմերին ուղղված մարտական գործողությունների անապաղ դադարեցման և անվերապահորեն հրադադարի ռեժիմ հաստատելու մասին հայտարարություններից հետո ճակատային գծում իրադրությունը եղել է հարաբերական կայուն լարված։ Պաշտպանության բանակը լիովին տիրապետում է օպերատիվ մարտավարական իրադրությանը և պատրաստ է իրադրության ցանկացած զարգացման։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մարտակոչին շատ են արձագանքել, նրանք կազմու պատրաստ շտապում են կենտրոնական հավաքակայան, վստահ որ հաղթելու ենք, 28-ը հրապարակել է կառավարությունը։ Նշենք, որ 3 Նիկոլ Փաշինյանը մարտակոչով դիմել էր վերջին 1 տարում զորացրված զինվորներին, որպեսզի ներկայանան կենտրոնական հավաքակայան, քանի որ նրանք առավել մարտունակ են և պատրաստված։ Կոչին անմիջապես հաջորդել էր Նիկոլ Փաշինյանի որդու Աշոտ Փաշինյանի զինվորագրումը։ Հաղթվել եմ ու դուրս եմ եկել։ Տունը ոնց ընդունեցին։ Միանշանակ շատ լավ։ Տանը մեծ եղբայրս էլ պահեստազորային է, հայրս արդեն 18 տարի զինվորական է, առանց մի վարկյան մտածելու հաղթելու ենք, բավականին շատ գործեր ունեմ, շուտ գնանք, ավարտենք ու հետ գնանք։ Ինչ ունեցել եմ ծառայությունից հետո, այդ են վերցրել։ Նոր է զորացել դրանք։ Ունվարին, գնացել էի, դիմում գրել էի, բայց քանի որ օրենքը չէր թողում այն ժամանակ, հիմա արդեն կարելի է։ Այս պատերազմում ավելի շատ է ընդգծված ճիշտ գրագետ ուղեղով մտածված պատերազմ վարելու հանգամանքը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ այս պատերազմը մենք տանում ենք մտածված, որպեսզի ամեն քայլի, ամեն մի օպերացիայի հետևանքով ունենանք ավելի քիչ կորուստներ, հայտարարել Արցախի ազգային ժողովի խոսնակ Արթուր Թովմասյանը։ Նա նշել է, որ Ալիևը պատրաստ էր արկածախնդրության 16 թվականի ապրիլին, նա գնաց արկածախնդրության Տավուշյան մարտերին։ Կարծում եմ 2020-ի սեպտեմբերի 27-ին Թուրքիայի ռազմական ղեկավարությունն իրեն ստիպել է գնալ նման արկածախնդրության, ասել է Թովմասյանը, հավելելով, որ Ալիևի առաջ դրված ծրագիրը կարճ ժամանակամիջոցում թե խմել Ստեփանակերտում կամ Շուշիում ցախողվեց, հետևաբար ով ցախողվել է, պետք է հեռանա, գուցե նա արդեն հեռացվել է։ Թովմասյանը նաև շեշտել է, որ արդեն աշխարհին է հայտնի ադրբեջանական կողմից պատերազմը կառավարում է Թուրքիան և պատերազմում թուրք բարձրաստիճան սպաներ են ներգրավված։ Հայաստանի վարչապետը կրկին հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահի հետ, ինչպես հաղորդում է Կրեմլը, երկու առաջնորդները շարունակել են քննարկումները Ղարաբաղյան հակամարտության լարվածության շուրջ, որը մասշտաբային բնույթ է ստացել և հանգեցնում է լուրջ կորուստների երկու կողմերում էլ, այդ թվում խաղաղ բնակչության շրջանում։ Վլադիմիր Պուտինը վերստին ընդգծել է ռազմական գործողությունները անհապաղ դադարեցնելու անհրաժեշտությունը, հաղորդում է Ռուսաստանի նախագահական նստավայրը մանրամասնելով, զրույցը տեղի ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ։ Սա Պուտինի և Փաշինյանի արդեն 4-րդ հեռախոսազրույցն է մոտ 10 օր շարունակվող ռազմական գործողությունների ընթացքում։ Ադրբեջանի և Թուրքիայի նախագահների հետ, սակայն, Վլադիմիր Պուտինը մինչ օրս որևէ քննարկում չի ունեցել։ ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ 3 երկրների՝ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և Ֆրանսիայի արտգործնախարարները ամենավճռական կերպով դատապարտում են բռնությունների աննախադեպ և վտանգավոր էսկալացիան Ղարաբաղյան հակամարտության գոտում և դրա սահմաններից դուրս։ Վերջին հարձակումները, որոնց թիրախները ենթադրաբար քաղաքացիական օբյեկտներն են, թե շփանգծի երկայնքով, թե Հայաստանի և Ադրբեջանի տարածքում, ինչպես նաև այդ հարվածների անհամաչափությունը անընդունելի վտանգ են ներկայացնում տարածաշրջանի կայունության համար, ընդգծել են Սերգեյ Լավրովը, Մայք Պոմպեոն և Ժան Վլադիմիրյանը։ Ղոմանելով իրենց ղեկավարների, միջնորդ երկրների նախագահներ Թրամփի, Պուտինի և Մակրոնի անցած շաբաթ տարածած հայտարարությանը արտգործնախարարները վերստին կոչ են անում կողմերին անապաղ և անվերապահ հրադադար հաստատել։ Համանախագահ երկրները վճռական են տրամադրված լիովին իրագործել ԵԱԿ-ի և միջազգային հանրության կողմերից իրենց տրված մանդատը, հայտարարել են 3 երկրների արտգործնախարարները։
Թուրքիայի արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր աշխատանքային այցով մեկնում է Ադրբեջան։ Այս ընթացքում նախարարին կընդունի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Թուրքիայի արտգործ նախարարությունը հավելել է, որ ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ մտքերի փոխանակում տեղի ունենալ Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի եւ տարածաշրջանային ու միջազգային այլ հարցերի շուրջ։ Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում ծավալվող ռազմական գործողությունների ընթացքում երկու կողմից ավելի քան 40 քաղաքացիական անձ է զոհվել։ 10 գործակալության փոխանցման պայմաններ այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեփան Դյուժարիկը։ Նշենք, որ Արցախի մարտիրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը հայտնել էր, որ Արցախում զոհվել է 19 քաղաքացիական անձ։ Զոհեր են գրանցվել նաև հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստանում Վարդենիսի ուղությամբ Ադրբեջանի զինված ուժերի թիրախավորման հետևանքով 2 քաղաքացիական անձ էր սպանվել։ Կանադան սարեստում է ռազմական սարքավորումների մատակարարումը Թուրքիային, որոնք ըստ հաղորդումների օգտագործվել են Լեռնային Ղարաբաղի դեմ։ Որոշումը կայացրել է երկրի արտգործնախարար Ֆրանսուա Ֆիլիպ Շամպանը, ով խնդրի շուրջ տարածած հատուկ հայտարարության մեջ նշել է. Վերջին օրերին որոշ մեղադրանքներ էին հնչում, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կանադական տեխնոլոգիաներ են կիրառվում։ Ես անհապաղ հանձնարարել եմ հետաքննություն սկսել դրանց իսկությունը պարզելու համար եւ հաշվի առնելով, որ բռնությունները շարունակվում են, սարեցրել եմ դրանք Թուրքիա արտահանելու արտոնագիրը։ Ինչ ժամանակ կտա ավելի մանրամասն քննել այդ հարցը։ Մենք չափազանց մտահոգված ենք Թալիշներին ռազմաճակատ ուղարկելու Ադրբեջանի կառավարության համակարգված ջանքերով, Թալիշների մեծ թվով զոհերով եւ մեր հաթակներին օգտագործելով հայերի նկատմամբ պատելություն սերմանելուն ուղված ջանքերով։ Նման հայտարարություն է տարածվել Facebook սոցիալական ցանցի Թալիստան էջում։ Թալիշների մեծ մասը դժգոհ է այս իրավիճակից։ Մի կողմից Ադրբեջանի կառավարությունը ճնշում է խոսքի ազատության ցանկացած դրսևորում երկրում, մյուս կողմից դա շարքվում է կառավարության հետ սերտ կապեր ունեցողների կողմից, ցույց տալով, որ Թալիշների մեջ ատելություն ցունկա հայերի նկատմամբ։ Մենք ոչ ենք անում Ադրբեջանի կառավարությունը վերջապես վերջ դնել Թալիշների շրջանում ատելություն սերմանելու քաղաքականությանը։ Մենք ոչ ենք անում Թալիշներին չտրվել ատելության կարողությանը։ Մենք նրանց ոչ ենք անում խուսափել բախումներին մասնակցելուց։ Մեր պատմության ընթացքում երբևէ հակառակորդ չենք եղել որևէ ժողովրդի եւ կշարունակենք այս ճանապարհը, նշված է հայտարարության մեջ։ Արաբական պետությունների լիգայի գլխավոր քարտուղար Ահմեդ Աբուլ-Ղեյթը հայտարարել է, որ Թուրքիան ապակայունացնում է իրավիճակը Միջերկրականում եւ Կովկասում։ Էրդողանը ռազմական եղանակով միջամտում է Եգիպտոսի, Սիրիայի, Իրաքի եւ Լիբիայի գործերին։ Էրդողանը Կովկասում միջամտում է Հայաստանի եւ Ադրբեջանի հարցերին, արճակատվում է Հունաստանի եւ Կիպրոսի հետ, հարցակվել է Միջերկրականում բնական գազ պարունակող հատվածների վրա եւ Ֆրանսիայի նման ազդեցիկ պետությանը ստիպել է ավիակիր ուղարկել Կիպրոս։ Նույնիսկ Իտալիան, որը շատ հարցերում ըմբռնում է Թուրքիայի մոտ ցումները, համերաշխությունը հայտնում Ֆրանսիային, ասել է Արաբական պետությունների լիգայի գլխավոր քարտուղարը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղում վերսկսված ռազմական գործողություններին, նա խոսել է Սիրիացի վարսկանների մասին։ Ինձ շատ է զարյացնում այդ հանգամանքը, շատ տխուր է, որ Սիրիացի վարսկաններն Էրդողանի կողմից օգտագործվում են Թուրքիայի հետ առնչություն չունեցող հարցերում, ասել է Ահմեդ Աբուլ-Ղեյթը։ Արաբական պետությունների լիգայի գլխավոր քարտուղարը հեռուստաուղերձում նշել է, թե այդ օրինակ քաղաքականությունը վատ կվերջանա Թուրքիայի եւ նրա ղեկավարի համար։ Թուրքիան Սիրիայում տարբեր երկրներից ահաբեկիչներ օգտագործել, Լիբիայում կիրառել են նույն մեթոդը, այնպես որ փաստը, որ Լեռնային Ղարաբաղում նա օգտագործում է նույն մեթոդները, ապացույց չի պահանջում, քանի որ հենց Թուրքիան էր, որ հանգեցրեց այս խնդրին, սկսեց այս հակամարտությունը խրախուսեց դա։ Մենք վստահորեն կարող ենք ասել, որ Թուրքիան Սիրիայի եւ այլ երկրների ահաբեկիչների օգտագործում Լեռնային Ղարաբաղում նման հայտարարությամբ հանդես է եկել Սիրիայի նախագահ Բաշար Ասադը։ Երեք Միացյալ Նահանգներում տեղական տարածաշրջանային եւ դաշնային օրենսդիր ղեկավարները նախագահությամբ Լոս Անջելեսի քաղաքորթի անդամ Փոլ Գրեգորյանի հանդես են եկել մամուլի ասուլիսով, ուշադրություն հրավիրելով Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից շարունակվող ցեղասպանական հարձակմանը Արցախի եւ Հայաստանի ժողովրդի դեմ։ Հաջակցություն Արցախին, նրանք բոլորը կրել են Արցախի դրոշով դիմակներ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողան Անկարայում քննարկել են միջերկրական ծովի արևելքում ասխաջրածնային ռեսուրսների շուրջ Թուրքիայի եւ Հունաստանի միջև տարաձայնությունները լուծելու ջանքերը։ Դրամփակ ռեժիմով կայացած հանդիպանը մասնակցել է նաեւ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը եւ ՆԱՏՕ-ի դեսպան Բասատ Օզթուրքը։ Քննարկվել է նաեւ իրավիճակը Լիբիայում եւ Սիրիայում, Լեռնային Ղարաբաղում եւ դրա շուրջ սրումը, ինչպես նաեւ Թուրքիայի կողմից S-400 համակարգերը ձեռք բերելը։
Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 406-ով, հասնելով 53083-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 6 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 222-ով, հասնելով 44932-ի։ 3 իրականացվել է 1926 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հայտնում են, պացիենտները եղել են 63, 75, 85, 69, 66, 53 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկ կան հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 990-ի, եւս 302 վարակակիրս նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 6859 մարդ։